Սրտի տանիքներով Մուսա Production Սրտի տանիքներովի հերոսները Մուրադյան եղբայրներն են, ովքեր աշխարհի մասշտաբով կազմակերպեցին ամենից մեծ բիզնես ֆորումը Դուբայում եւ գրանցվեցին Գինեսի ռեկորդների գրքում։ Բիզնես ֆորումի խոսնակներն էին Լյուկ Բեսոնը, Ռոբերտ Կիոսակին, Հաբիբ Նուրմագամեդովը եւ այլ հանրահռչակ դեմքեր։ Դու մեծն ես, Գևորգ, թե փոքրն ես։ Մեծն ես, 10 րոպե շուտ ես ծնվել։ Բայց դա կարևոր չի, որովհետեւ, չգիտեմ, ես մեր մեջին տենց բան չկա, տարբերություն, ով է մեծ, ով է փոքր, մենք ոնց որ մի հատ մարդ, բայց չգիտեմ, երկու մարդ։ Դուք տենում եք երկու մարդ, բայց մենք զգում ենք, որ մի հատ մարդ է, մի հատ միտքը, խոսքը, ամեն ինչ նման է։ Դրա համար տարբերություն չկա։ Իսկապես դուք բնավորությամբ եք նման միմյանց, թե լրացնում եք իրար։ Երբեք չէ։ Աբսոլյուտ նման ենք։ Իսկ միմյանց զգում եք, այսինքն ինչ որ մեկի հետ, որ ինչ որ աստված ոչան, ինչ որ անհանգիստ իրավիճակ կամ ինչ որ վատ իրավիճակում է հայտնվում, մյուսի սիրտը ավելի արագ է բաբախում։ Հա, շատ մարդիկ մտածում են դա որ դա ֆեյք է, չգիտեմ, տենց բան է, բայց ճիշտ ասած, չգիտեմ, ուրիշ զույգների մեջ ոնց է, մեր մոտ 100% տենց աշխատել։ Գևորգ, ես այնքան շնորհակալ եմ, որ դուք հիմա հայերեն խոսեցիք, որովհետև ձեր հայերենը շատ գեղեցիկ է, ու սա ապացույցն է այն բանի, որ դուք ունեք ֆանտաստիկ հայերենասեր ծնողներ, շնորհակալություն եւս մեկ անգամ իրենց, ձեր հայերենի համար, ձեր հայ տեսակը դաստիարակելու համար։ Իսկ այսպիսի մի բան, սովորաբար բիզնեսը իրենից ռիսկեր է ենթադրում, ու շատ մարդիկ, որպեսզի չկորցնեն իրենց գումարը, վախենում են, չէ՞, բիզնեսով զբաղվեն, որտեղ ինչ որ դժվար է վաստակում ուզում ես պահես։ Կան մարդիկ, ովքեր որ այստեղից ունեն այդ բիզնես մտածողությունը, գնում են ռիսկի, դուք երկուսդ էլ ռիսկի մարդիկ եք։ Հա։ Չգիտեմ, ռիսկի մարդիկ, ում ես ճանաչում եմ, դա մենք ենք։ Որովհետեւ մեկը մյուսին չեք զսպում, այսինքն ինչ որ մեկ ունի մտահղացում, մյուսը սատարում է այդ մտահղացմանը։ 99% տենց է։ Մի տոկոս կարող է մի հարցում, բայց միշտ, չգիտեմ, 2 րոպեից հետո մենք общая идея գտնում ենք։ Սովորաբար որոշում կայացնելը դա բարդ բան է, որովհետև լինում են ծայրահեղ ճգնաժամային իրավիճակներ, տարբեր իրավիճակներ, ու դու պիտի շտապ կարողանաս որոշում կայացնես։ Ո՞վ է ձեզնից կայացնում այդ որոշումը։ Այդ ծանր բեռում ուսերին է լինում։ Բարդ է ասել, տրամադրությունից է կախված։ Օրինակ, եթե ես ունեմ լավ տրամադրություն, ես եմ որոշում կայացնում։ Եթե ինքը ունի լավ տրամադրություն, ապա ինքը։ Բայց այնպես է ստացվել, որ ռիսկը ավելի շատ ես եմ սիրում, ու Դուբայ տեղափոխությունը իմ որոշումն է եղել։ Ես եմ նրան մոտիվացրել այս հարցով։ Հնարավոր է սովորել, հնարավոր է դառնալ բիզնեսմեն, բայց եթե դու ծնվել ես բիզնեսմեն, դա հենց այն ճանապարհն է, որով պետք է գնաս։ Մեզ մոտ այդպես է, մենք ծնվել ենք այդպիսին։ Մենք միշտ տեսել ենք բիզնեսմեններ, մեր ծնողները երբեք ոչ մեկի մոտ չեն աշխատել, մեր քույրերը նույնպես։ Մենք տեսել ենք, որ անհատը պետք է ունենա իր սեփական բիզնեսը ու եկել ենք դրան։ Այն հետաքրքիր բան ասացիք, բայց մինչ մեր զրույցը էլի սկսելը դուք ասացիք, որ դուք շատ համեստ ու շատ պարզ ընտանիքից եք։ Այսինքն այնպես չի, որ հայրիկը գումարը տվել է, դուք գնացել եք այստեղ եք սովորել, հետո եկել ենք Դուբայում մեր գործն ենք դրել, այսինքն այդ ամեն ինչը 0 կետից սկսելը եւ ֆինանսապես ամբողջը ձեր ներդրումն է եւ նաեւ մտքի ուղեղի մի խոսքով բայց կա ինչ-որ մի գաղտնիք, մի խորհուրդ, որը որ ձեր հայրը մայրը ձեզ փոխանցել են ու ամբողջ կյանքի ընթացքում ձեր տեսակի մասին է խոսում, ձեր ավանդույթների, ձեր ընտանիքի։ Երևի տենց պատասխանեմ, հա, մենք սովորական ընտանիքից ենք, երբեք մեծ փոխեր չենք տեսել, բայց երբեք բառը ոչ մեր կյանքում մենք չենք լսել։ Եթե մենք մի բան ուզեցել ենք, չգիտեմ, ուզում ենք գնանք այս սպորտի, միշտ ասել ենք գնացեք, փորձեք։ Երբեք մեզ չեն խանգարել, էտա երևի։ Մեզ չեն խանգարել, միշտ ասել են դուք ինչքան հավատում եք ձեր ուժերին, հա, մենք ավելի շատ ենք հավատում։ Դրա համար գնացեք, չվախենաք, ձեր մեջքերին մենք միշտ կանգնած ենք։ Գևորգ, այնքան կարևոր ու նոր բան ասացիր, որովհետև այն որ ծնողները չեն ասել, որ դա հնարավոր չի, այսինքն, երբ որ դու ցանկություն ունես, դա հնարավոր է։ Դա արդեն օրինակ ես ինքս ինչ որ մի բան, որ ես շատ եմ ցանկանում, փոքր ժամանակվանից օրինակ մայրիկից որ խնդրում եմ, ասում եմ, մամ, չգիտեմ, սա եմ ուզում, ինքը ասում է, ես դա խոստանում եմ, ես դա կանեմ քեզ համար։
ու ես կարծես այդ իրը արդեն ունեի, ձեռք էի բերել։ Ցանկությունը անգամ ունենալու կորչում էր, որտեղ ես հաճույք այդ պահին, այդ որ դու լսում ես դա հնարավոր է, կարծես վայելում ես ու դա քոնն է դառնում, այդ պայքարը, որ դա անհնարին է, կորչում է։ Ես ուզում եմ այս պահին խոսենք այն դպրոցի մասին, որտեղից սկիզբ առավ այս բիզնես մտածողությունը։ Դուք հիմա շատերին սովորեցնում եք այդ ֆորումներին, գալիս են կայացած բիզնեսմեններ եւ հեռանում են մի նոր պաշարով, որ իրենք չէին տիրապետում։ Բայց կուզեմ այդ ճանապարհի սկզբից խոսենք։ Մեր ծնողները, ինչպես սկզբում ասացի, երբեք ոչ մեկի մոտ չեն աշխատել։ Իհարկե դա չի նշանակում, որ նրանք եղել են հարուստ բիզնեսմեններ։ Մենք մեծացել ենք քաղաք անապայում, հանգստյան գոտում։ Եվ մեր ծնողները ունեին առևտրի կետեր, որտեղ վաճառում էին հագուստ, հուշանվերներ։ 6 տարեկանից մեզ տանում էին իրենց հետ, քանի որ ոչ ոք չէր կարող մեզ խնամել։ Եվ մենք 6 տարեկանից սկսեցինք աշխատել։ 7, 8, 10 ու այսպես մինչև 18 տարեկան։ Ողջ դպրոցական ընթացքը, արձակուրդ, ամառ, լողափ, բոլորը հանգստանում էին, իսկ մենք աշխատում։ Առանց հանգստյան օրերի։ Եվ դա մեր մեջ սկսեց ձևավորել, մենք կարծես մանկուց սկսեցինք հասկանալ, թե ինչպես է գործում բիզնեսը, ինչպես է գործում մարքեթինգը, ինչպես է գործում վաճառքը, ու լինելով երեխաներ մենք կարծես հասկացանք գործնականում ինչպես է աշխատում այդ ամենը։ Ու երբ եկավ պահը որոշելու մեկնել Մոսկվա սովորել, թե մնալ մեր քաղաքում, մենք որոշեցինք մեկնել։ Ընտրեցինք կառավարման բաժինը, համալսարան ընդունվեցինք անվճար, ու քանի որ ապրուստի միջոցներ չունեինք, որոշեցինք առաջին իսկ օրվանից աշխատել։ Հակառակ դեպքում չէինք կարողանա Մոսկվայում գոյատևել։ Սկսեցինք աշխատել կրթության ոլորտում։ 18 տարեկանից մեզ շրջապատում էին հաջողակ մարդիկ, մենք այլ տեսակ մարդիկ մեր կողքը չենք ունեցել։ Մենք տեսել ենք մեգա հաջողակ բիզնեսմենների, աշխատել ենք ոմանց հետ։ Այդ թվում շատ աստղերի, ինչպիսիք են Մայք Թայսոնը, Ռոբին Շարմի, Տոնի Ռոբինսի, այս բոլոր խոշոր բիզնեսմենների հետ մենք աշխատել ենք դեռևս պատանեկության տարիքից։ Եվ դեռ այդ ժամանակվանից արդեն հասկանում ենք, որ բիզնեսը դա ինչպես ֆիզիկան է, ճշգրիտ գիտություն է։ Եթե տիրապետես համապատասխան քայլերին, դու հաջողակ կլինես։ Ուստի ես վստահ եմ, եթե մանկուց դեռահաս պատանեկության տարիքից երեխայի հետ զբաղվես, նրա մեջ ձևավորես բիզնես մտածողություն, ապա նա վստահ եմ կդառնա հաջողակ բիզնեսմեն։ Միայն ջանքերի շնորհիվ է հնարավոր հասնել մեծ բարձունքների։ Հեշտ գործում մոտիվացիա չկա բացարձակ։ Ի ուրախություն մեզ մոտ միշտ մոտիվացիան շատ է եղել։ Գայգիկ, ես հասկանում եմ, որ ձեր ֆորումներին մարդիկ հավանաբար մեծ գումար կամ չգիտեմ, որքան են վճարում, որպեսզի կարողանան ներկա գտնվել, բայց եթե գաղտնիք չի կարողենք, մի քանի փակագծեր բացել, որովհետև յուրաքանչյուրը հիմա ով մեզ դիտում է, իրեն այդ ռիսկը, այդ հավատը պակասում է, որ անի ինչ-որ մի քայլ, որը որ իրեն նոր աստիճանի եւ իր ավելի լավ տեսակին կարող է մոտեցնել։ Ես կուզեմ, եթե կարելի մի քանի գաղտնիք հնարավոր է ասել, թե չէ։ Ճիշտն ասած, մենք հավատում ենք, որ մեր ֆորումները կարող են փոխել մարդկանց եւ բիզնեսը, եւ կյանքը։ Ու այո, մենք իրապես հավատում ենք դրան։ Ու մեր ողջ անձնակազմը, մեր թիմը հավատում է այն գործին, այն արտադրանքին, որ մենք ենք տալիս։ Եվ երբ ինչ-որ մեկը ցանկանում է մասնակցել մեր ֆորումին, մենք երբեք ու երբեք չենք համոզում կամ ստիպում նրան։ Մենք չենք տալիս ակցիաներ, մենք չենք անում զեղչեր, մենք խորապես համոզված ենք, որ մեր ֆորումը կարող է փոխել նրանց կյանքը։ Եվ կարողանում ենք մեր հաճախորդին հիմնավորել մեր նախկին ունեցած փորձի բազում օրինակներով։ Մենք այստեղ Դուբայում կրթել ենք ավելի քան 20,000 բիզնեսմենի, ու մեր ունեցած համբավը օգնել է մեզ, որ ավելի արագ վաճառենք։ Սա է գաղտնիքը։ Պետք է ստեղծել լավ համբավ եւ իրապես ստեղծել մի բան, որը հաճախորդին կարիք չի լինի բացատրելու, թե ինչու պետք է նա գնի դա։ Դժվար է բացատրել դու ինչու կարիք ունես Հերմես պայուսակի։ Նրանք ուղղակի ուզում են։ Մենք ուզում ենք լինել Հերմեսը կրթության ոլորտում, մենք հենց այդ ուղղությամբ էլ առաջ ենք ընթանում։ Բայց ամենից դժվար բանը այդ հեղինակությունը ստեղծելն է։ Երբ որ տեղափոխվեցիք Դուբայ, այստեղ չեմ կարծում, որ ձեզ ճանաչում էին։ Առավել եւս ինձ թվում է, երբ որ բիզնեսմենը ավելի տարիքով կայացած մարդիկ են, միշտ ուզում են ավելի կյանքի փորձով մարդկանց վստահեն։ Դուք բավականին երիտասարդ երկու եղբայրներ, հայեր, ինչպես ստեղծվեց այդ հեղինակությունը ձեր շուրջ կամ այդ զրո կետը, բանալին, սկիզբը, ինչպես կարողացաք մարդկանց համոզել ու կառուցել այդ հեղինակությունը արդեն Դուբայում։ Լավ հարց է, շատ լավ հարց ես տալիս։ Մենք այստեղ եկանք 1 օրով։ Հոկտեմբեր 19-ի առավոտյան որոշեցինք, երեկոյան արդեն Դուբայում էին։ Բերել ենք մեզ այդ անձնակազմ ու առավոտյան արթնացանք ու հասկացանք, թե ինչ ենք արել։ Չունենք ոչ օֆիս, ոչ փաստաթուղթ, ոչ վիզա։ Գումարը մոտավորապես այսքան
Չունենք ոչինչ ու թե ինչ պիտի վաճառենք, չգիտենք։ Եվ որ ավելի վատ COVID-ի շրջանն էր։ Չէր կարելի մեծ միջոցառումներ անել, բայց լավն այն էր, որ մենք հետևում թողել էինք շատ հարուստ փորձ։ Մենք գիտենք ոչ միայն ինչ է պետք անել, այլ նաև գիտենք ինչ չպետք է անենք։ Եվ սկսեցինք դա օգտագործել։ Սկսեցինք անվճար միջոցառումներ կազմակերպել։ Մեր հաջողության գաղտնիքը բացառապես կայանում է նրանում, որ մոտ 40 միջոցառում մենք տարեկան կազմակերպում ենք բացարձակապես անվճար հիմունքներով։ Եվ յուրաքանչյուրը կարող է գալ այսպես կպնել իր իսկ ձեռքերով, իր աչքերով տեսնել ու համոզվել։ Սկսեցինք կազմակերպել միջոցառումներ լավագույն մասնագետներով։ Սկզբում մասնակցեցին 15 հոգի, 20, 30, 40 Եվ հետո մենք գնացինք ռիսկի։ Ռուսաստանում առաջացած որոշ խնդիրների պատճառով մենք մեր գործընկերների կողմից տրամադրվող ֆինանսական աջակցությունից զրկվեցինք։ Եվ մի օր այնինչ ունեինք կուտակած, ամեն բան կորավ։ Մեկ օրում, իդեպ դա մարտ 22-ն էր կամ 23-ը։ Դուբայում այստեղ մնացիք առանց։ And մենք մի ձևի կարանք ամպրեք երկուսով, բայց մենք այստեղ ունենք թիմ, դա դժվար եղել, որ իրանց ինչ պետք է ասենք, ոնց բացատրենք։ Դրա համար մի օրվա մեջ մենք տենց հավաքվեցինք, ես չգիտեմ ոնց է դա աշխատում, բայց մեր ուղեղը աշխատում է ոնց որ антикризисное управление, տենց բան, ու եթե մի բան sense վատ լինում է, մենք ոնց որ կրեատիվը աշխատում է, ու մենք հասկանում ենք ինչ պետք է անենք։ Ու 4 օրվա մեջ մենք հավաքեցինք ամենամեծ բիզնես ֆորում ռուսախոս մարդկանց համար։ 4 օրվա մեջ։ Ու տենց մի ձևի մարդիկ իմացան, որ այստեղ կա տենց երկու եղբայր ու շատ տարբերվում է ինչ իրանք են անում ուրիշներից, շատ ենք տարբերվում։ Կաչտվան ամենալավն է մեր մոտ, որովհետև շատ է կարևոր հատուկ մարդկանց չես, ով կարա ոչ թե խոսա ու մի բան ծախի, օգուտ տա մարդկանց, սովորեցնի, որ իրենք դա կարողանան յուրաքանչյուրը իր հետ այդ հմտությունը տանի։ Տենց էլ կա, այդնիմ դնում մենք հավաքեցինք բոլոր փաստաթղթերը եւ դիմեցինք պաշտոնական հաստատման համար, որովհետև այստեղ Էմիրատներում ոչ մի ԱՊՀ երկրից, Ռուսաստան, Հայաստան, Ուկրաինա, ոչ մի ընկերություն չի ունեցել տեղական կրթության նախարարության պաշտոնական հաստատում բիզնես դպրոցի համար։ Ու մենք ծախսել ենք 8 ամիս եւ շատ մեծ գումար։ Այո, դա շատ մեծ գումար է, եւ 8 ամիս անց մենք դարձանք Էմիրատներում առաջին եւ միակ պաշտոնապես հաստատված դպրոցը, որի արմատները ԱՊՀ երկրից են։ Ու հիմա մենք տալիս ենք արաբական դիպլոմներ։ Բոլոր ծրագրերը պաշտոնական են ու հաստատված։ Հենց այդ պատճառով մենք վերապրեցինք։ Քանի որ մենք բարձրանում ենք բեմ, մենք մեզ չենք գովում, մենք չենք ասում, տեսեք թե ինչքան լավն ենք։ Հակառակը մենք ասում ենք, որ տեսեք, մենք ունենք շինություն, մենք ունենք պաշտոնապես հաստատում, մեզ հետևում են արաբա-անգլիացիները կրթության մակարդակով, մեր բոլոր ծրագրերը պաշտոնական են, եւ մենք երբեք չենք ստիպել որևէ մեկին վճարել, ոչ մեկի չենք զանգել, մենք ուղղակի ցույց ենք տվել մեր որակը։ Ու մի օր, երբ մենք կարող ենք վերածվել տեղի անտուններից մեկը, մենք պարզապես վերածվեցինք աճող հզոր կազմակերպության։ Լյուկ Բեսոն, Ռոբերտ Կիոսակի, ով գրել է այն հայտնի բեսթսելերը, որ ես ինքս պարբերաբար մոտիվացիայի համար ամեն առավոտ սուրճ խմելուց լսում եմ, աղքատ պապան եւ հարուստ պապան, ճիշտ է։ Այսինքն սովորեցնում է ինչպես պիտի էլի կրկին բիզնեսում ներդրում անես եւ ոչ մեկի մոտ ոչ թե աշխատես, այլ ինքդ կարողանաս, որպեսզի քեզ համար այդ գումարները մի խոսքով աշխատեն, մոտարով ճիշտ եմ հասկացել իմ մեթոդը։ Եվ ոչ միայն Ռոբերտ Կիոսակին, այլ նաեւ Խաբիբ Նուրմագամեդովը, Ռեդի Ցուկերբերգ, Ռոբին Շարմա, Գարի Վայներչուկ։ Ոնց գրեցիք այդ մարդկանց, ոնց հրավիրեցիք ֆորումին, ոնց ստացաք իրենց պատասխանը։ Հետո ոնց էր որ Լյուկ Բեսոնը ձեզ, չգիտեմ, գրկում է կամ ձեր ձեռքը սեղմում է, շնորհակալություն է ասում եւ այլն։ Շատ խոսնակների հետ դա առաջին հանդիպումը չէր։ Մենք շատերի հետ արդեն ծանոթ էինք։ Մենք նրանց բերել էինք Մոսկվա, Նյու Յորք, Ղազախստան, քանի որ շատ երկրներում միջոցառումներ էինք կազմակերպել, ծանոթ էինք շատերին, ուստի եւ հեշտ էր։ Իսկ ոմանց հետ դժվար, օրինակ Ռոբին Շարմի, եւ ֆորումից 5 օր առաջ որոշեցինք նրան հրավիրել։ Մինչ այդ նա անոնսներում չկար, ի զարման մեզ նա շատ արագ համաձայնեց եւ ի ուրախություն մեզ բոլորիս նա եկավ։ Ռոբին Շարման գլխավոր մոտիվացնող խոսնակներից մեկն էր։
ով հեղինակել է վանականը, որը վաճառեց իր Ferrari-ին գիրքը։ Բեսթսելլեր անհավանական հաջողակ բիզնեսմենի մասին, ով որոշում է մեկ օրում փոխել իր կյանքը։ Այս անհատը մեկնում է Տիբետ վարելու ոչ կոմերցիոն կյանք ու իրեն նվիրում է ամբողջությամբ հոգևորին։ Եվ կարող եմ ասել, նրա ելույթը լավագույններից էր։ Իսկ Լյուկ Բեսոնը ինչ խոսք, մերոնցական է։ Նա անդիմանում էր։ Հա, նա սկզբում չէր ուզում գալ, բայց ես վստահ եմ, նա իր հոգու խորքում հայ է։ Ինչու եմ այսպես ասում, քանի որ նա մեզ յուրահատուկ կերպով էր վերաբերվում զուտ այն պատճառով, որ մենք հայ ենք։ Ուշադրության արժանացրեց, նստեցրեց իր սեղանի շուրջ, ընթրիքի ժամանակ խնդրեց, որ իր կողքին լինենք, եւ դա միայն այն պատճառով, որ հայ ենք եւ ոչ թե որ իրեն հրավիրել ենք։ Մեզ համար դա շատ հաճելի էր, նույնիսկ զարմանալի։ Մենք չէինք պատկերացնում, որ նման ջերմ վերաբերմունքի կարժանանանք։ Մինչ օրս մենք նրա հետ կապի մեջ ենք։ Ուրախ ենք, որ ֆորումից հետո նա չկորավ մեր կյանքից։ Եվ այդպիսի մարդկանց հետ աշխատելը անասելի հեշտ է, քանի որ նրանք որևէ բան ապացուցելու կարիք չունեն։ Նրանք արդեն հաջողակ են, նրանք շատ խելացի են, զարգացած, կրթված, բացառապես բոլորը։ Դե իհարկե, նման մարդկանց հետ ունենալ մտերիմ փոխհարաբերություն, դա մեր բիզնեսի, մեր պրոյեկտի գլխավոր առավելությունն է, եւ որ կարող ենք մեկ քայլով մոտ լինել այդպիսի լեգենդների, եւ գուցե մի օր հաջողվի մենք էլ մեկ շարքում լինենք այդպիսի լեգենդների կողքին։ Իսկ Խաբիբ Նուրմագոմեդովը Խաբիբը ինքը շատ հեշտիկ մարդ է, ճիշտ ասած, չգիտեմ, դու որ իրան տենում ես էկրանում, մտածում ես երևի ինքը տեն սառնա, թե չգիտեմ, դժվարա, կոտանգավոր է, չգիտեմ, բայց վախենալու է։ հա, բայց ինքը մի ձևի շատ մեզանման, ինքը շատ է, ոնց ասեմ, ինքը հասկանում է, ոնց պետք է մարդկանց հետ խոսած, ինքը շատ հարգում է, երբեք ուրիշ բառ չի ասի, ինքը շատ լավ իմանում է ինչ է իր պետք։ Դրա համար շատ հեշտ է կալել, ինքը ասում է, ես ուզում եմ էսի, ու վсё, ու դու հասկանում ես ինչ պետք է անես։ Պահանջները։ Չգիտեմ, ինքը դե ինքը տես մի քիչ դժվար մարդ է, չի թողարել, որ մեկը իր հետ նկարվի գրկի, կամ չգիտեմ, միշտ պետք է կողը կաղնի, եթե մի քիչ բաց աղջիկները ասելա տենց մի ձևի փակեք, հետով նկարվեք, բայց երբ հերթը եկավ մեր համար, Մուրադյան եղբայրները։ ինքը ասեց, ձեզ պետք է գրկեմ, ու իմ համար դա շատ կարևոր է, հա, հասկանում եմ, մենք աշխատում ենք, բայց այդ մոմենտ ես զգացի, որ դա կարևոր չէ, որ մենք աշխատում ենք, ինքը ոնց որ մարդկանց հետ է մերել, սովորական մարդ, չգիտեմ, ոնց որ մենք տոմս ենք արել եկել ենք, տենց մարդկային ջերմությունը։ մարդկային շատ։ Ես իրան շատ եմ սիրում, ոնց որ մարդ։ Ինքը, չգիտեմ, Շատ դժվար է մարդը։ հա, իմ համար ինքը բացվեց ուրիշ ձև։ Օրինակ վերջերս կրկին մեր հայրենակցի հետ Սիրակ Սամվելովիչի հետ երբ որ խոսում էինք, ով էստեղ հյուրանոցներ ունի, բիզնեսներ ունի, ինքը ասաց, որ իր բանալին բիզնեսի դա մարդու հետ շփումն է, մարդկային շփումը անկեղծ, որովհետև միշտ մարդը մարդու հետ գործ ունի։ Դուք ես ամեն ինչին ոնց եք վերաբերվում, այդ ձեզ համար այդ անձնական շփումը կարևոր է։ Անպայման։ Ուրիշ ձև չկա աստամ։ Ուրիշ ձև չկա։ Դու պիտի շփվես, քո սիրտը բացես ու այս ճանապարհին հնարավոր է հաջողության հասնել միայն այս մեթոդով։ Հա, դա մեր գործը, ճիշտ ասած։ Մենք ենք հավաքում։ Բայց որ Լյուկ Բեսոնը օրինակ փոշմանել էր, չէր ուզում գալ։ Ոնց համոզեցիք իրեն։ Ճիշտ ասած, շատ դժվար հարց է, որովհետև ինքը Причина չի ասել, չի չի գալիս։ Պրոստո պատճառ չի ասել, հա, ես չեմ կարող, վсё, մոռացեք։ Բա ինչ արեցիք։ Մենք ունենք մի հատ պարտներ, ինքն էլ է հայ, ուղարկեցինք Ֆրանսիա, ուղարկեցինք Փարիժ, ինքը գնաց, խոսաց իր հետ, ու մի ձևի բացատրեց, որովհետև Լյուկ Բեսոնը մենակ ինքը ոչ չունի Instagram, Facebook, даже համար չունի, մենակ почта։ Դա շատ դժվար եղել, որովհետև շփման եղանակը։ Ու ինքը բացատրեց, որ մեր համար շատ է կարևոր, որովհետև ինքը երբեք բեմում չի կանգնել ու չի խոսացել, երբեք։ Բայց հետո տենց խոսած ու հետո մենք զանգեցինք Zoom-ով սաղսել, խոսանք ու ասեց կարակտոմսերը վերնեք, հա գալիս ենք ու ես որ իրան честно сказать, только его я как спикера слушал со сцены, только его, прямо от начала до конца. Это դու պետք է զգաս։ Դու չես պատկերացնում
25 տարեկան դու առաջ դու նստած նայել ես իր կինոները սենց Չգիտեմ, այս մարդը աշխատացրել է երևակայությունս ու հիմա կանգնած է իմ դիմաց։ Նախքան իր ելույթը սկսելը նա միացրեց իր ֆիլմերի թրեյլերները։ Փշաքաղվել էին բոլորը։ Բոլորի աչքից արցունք էր հոսում։ Դա ամենաէմոցիոնալ ելույթն էր։ Ես հասկանում եմ իմ դիմաց ինչ լեգենդ է կանգնած, եւ մարդ ով խթանել է իմ երևակայությունը, հիմա կանգնած է բեմում։ Տեսնելով երջանկություն մեր հաճախորդների աչքերում մենք հասկանում ենք, որ իրապես մեծ գործ ենք անում։ Հիմա դուք ասացիք ինձ մոտ այ չեմ կարողանում հուզմունքը զսպեմ, որտեվ Դուք ասացիք, որ զանգեցիք ձեր պարտներին, ով ազգությամբ հայեր ու ինքը գնաց բարեխոսեց, որպեսզի ինքը գա Մուրադյան եղբայրների մեր հայերի միջոցառմանը, երիտասարդ բիզնեսմենների, ովքեր որ ունեն բիզնես դպրոց ու իրենք անում են միջոցառում, ամենից մեծ բիզնես ֆորումը աշխարհում, որտեղ իր ներկայությունը շատ կարևոր է։ Ես ուզում եմ շեշտեմ, որ ես սիրում եմ մեր հայ տեսակը, որովհետև մեր հայերը այսպիսին են, ու մենք միասին ենք ուժեղ, միմյանց օգնելով, միմյանց սիրելով ու բարձրացնելով։ Ես ուզում եմ, որ այս տեսակը միշտ խոսի, որ բոլորս իմանանք, հպարտանանք, դեմքերով ձեզ ճանաչենք ու բոլորին, իսկ մենք լավն ենք, իսկ միասին, երբ որ մենք սիրում ենք ու ձեռք-ձեռքի ենք բռնում, մենք շատ ուժեղ ու անպարտելի ենք։ Ինչպես ընտրեցիք ու որոշեցիք, որ պետք է լինեն տարբեր բնագավառի մարդիկ։ Ի սկզբանե, երբ մտածում էինք ֆորումի գաղափարի մասին, նախքան խոսնակներին ընտրելը, մենք պետք է որոշենք, թե ինչի մասին է լինելու ֆորումը։ Միայն բիզնեսի մասին, կյանքի, թե մեկ այլ բանի։ Եվ թիմի ներսում չկարողացանք ընդհանուր հայտարարի գալ, ամեն մեկը իր կարծիքներ առաջ տանում։ Մենք որոշեցինք ոչ թե ինչ-որ մի կոնկրետ բանի մասին լինի ֆորումը, այլ որոշեցինք թեման կառուցել հաշվի առնելով, որ ամեն ինչ փոխվում է ու խնդիրները բազմազան են։ Պատերազմներ, կլիմայական փոփոխություն, համընդհանուր դեպրեսիա։ Ցավոք մարդիկ հիմա ավելի շատ խնդիրներ ունեն, քան հնարավորություններ։ Եվ երբ մտածում ենք, թե ինչի մասին լինի ֆորումը, որպեսզի գետ 2 օրով կարողանանք օգնել մարդկանց մոռանալ իրենց խնդիրները, մոռանալ բոլոր պատերազմները եւ միավորվելով հասկանալ, որ հիմա է իսկական ժամանակը հնարավորությունների։ Ուստի ֆորումը կազմեցինք մարդկանց կարիքներին համապատասխան։ Մենք ընտրեցինք մարդուն, ոչ թե բիզնեսմենին։ Չընտրեցինք բժշկին, ուսուցչին, մարզիկին, գրողին։ Մենք ընտրեցինք մարդուն, եւ որպեսզի նա բազմակողմանի զարգանա ու փորձ ձեռք բերի կյանքի տարբեր ոլորտներից, մենք որոշեցինք բոլորին միավորել մեկ մարզադաշտի տակ, Coca-Cola Arena-ում, եւ ցույց տալ, որ մարդը բազմակողմանի է եւ որ կյանքը նույնպես։ Պետք է օգտվել այն բոլոր հնարավորություններից, որ տալիս է մեզ կյանքը։ Դուք միտքն ու սիրտը հոգին միացրել եք իրար։ Բայց ես հասկանում եմ, որ 13000 մարդ է մոտավորապես եղել միջոցառմանը, ճիշտ եմ։ Ճիշտ է։ Ոնց կարողացաք այդքան մարդկանց մի տանիքի տակ հավաքել։ Ասեմ, շատ դժվար էր։ Մենք երևի մի փոքր խելագար մարդիկ ենք, այլ կերպ չեմ կարող անվանել, քանի որ Coca-Cola Arena-ի հետ պայմանագիր ստորագրելու պահից մինչև միջոցառման օր ունենք ընդամենը 4 ամիս։ Եվ այդ 4 ամիսներից մեկը տրամադրվեց խոսնակների հաստատմանը, կայքի ստեղծմանը, գովազդին եւ այլ կազմակերպչական աշխատանքներին։ Իսկ վաճառքի համար մնաց ընդամենը 3 ամիս։ Մեր թիմում ընդհանուր հաշվով մոտ 40 մարդ կա։ Եվ եթե մենք հստակ գիտենք, թե ինչպես ներգրավել ռուսալեզու լսարանին, ապա բացարձակ գաղափար չունենք, թե ինչպես ներգրավել արտասահմանցիներին։ Մենք նրանց հետ երբեք չենք աշխատել։ Երբեք։ Բայց մեզ մոտ այնպիսի ինքնավստահություն կար, ուղղակի խելահեղ, որովհետև մտածում ենք, եթե կարողանում ենք վաճառել ԱՊՀ երկրների քմահաճ մարդկանց, որոնք ամեն ինչ 500 անգամ ստուգում են, ապա արտասահմանցիներին, որոնք ինչպես մենք էինք կարծում, ավելի լոյալ են, հաստատ էլ ավելի հեշտ կվաճառեինք։ Երբ մենք որոշեցինք, որ անգլիախոս մարդկանց համար պետք է գովազդ միացնենք, իրապես մենք չենք մտածել, որ մարդիկ մեզ չեն հավատալու։ Դրել են, որ մենք սկամեր ենք, որ մենք խափում ենք, տենց բան երբեք չի կարող լինի, որ 80 տարեկան Ռոբերտ Կիոսակին Ավստրալիայից 18 ժամ կթռնի Դուբայ, գրել են սպիկերներին, մեզ սպիկերները ցույց են տվել իրանց դիրեկտը, ոնց են այնտեղ գրում։ Դուք պետք է գնաք, ժալով գցեք, իրան խափում են, օգտագործում են ձեր նկարները, չգիտեմ։ Ես իմ համար էդի
շոկ ալել ոնց որ ես մենք չենք պատրաստ եղել որ այդպես բան կարող ալնի ու երևի մի $500,000 օգտագործել ենք միակ բացատրելու իրանց դա էսի ճիշտ է մենք չենք խափում տենց բան կլինի մենք նկարել ենք սպիկերների վիդեոները ոնց են իրան ասում եկեք ես գալիս եմ սա ճիշտ է ու տենց մի ձևի առաջի 4000 տոմսը ոնց որ հեշտ է եղել տենց մի ձևի ծախեցինք բայց հետո իսկ մնացած 9000-ը Էդի երևի տենց ստացվեց որովհետև արդեն այդ ֆորումի մասին ամեն մեկն է խոսացել մենք Սարաֆանը ռադիոն այստեղ տենց է այս երկրում տենց է աշխատում մենք այստեղ մանակ եկել Դուբայում ամեն մեկը սենց է մատով ցտվել այս երկու եղբայրը իրենք են անում այդ ֆորումը ու տենց մի ձևի մենք որոշեցինք որ համարյա ամեն օր մենք անելու ենք ձրի բիզնես զավթուկներ ու մենք կանչել ենք 100-100-ից մարդ ամեն օր իրանք եկել են ձրի շատ լավ կոնտենտ ենք մենք իրաց համար պատրաստել 2 ժամ սպիկերը խոսացել է ու հետո մենք Գագիկի հետ գնացել ենք BMW չասել ենք հիմա ուշադրություն այս պրեզենտացիան Mega Campus Summit ամսի 2-3 դեկտեմբերին դուք պետք է գաք ու տենց մարդիկ հենց տեղում մուծել են վճարեցին հա ու տենց մենք երևի 2000 տոմսեր տենց սախեցինք հիմա դուք գիտեք ինչ սովորեցրեցիք որ իսկապես եթե ուզում ես մեծ գաղափար ունես իրականացնես միանգամից չպիտի մտածես գումար վաստակելու մասին դու պիտի դա անես անվճար որտեղ դա քո սրտի գործն է դա քո մտքի ու սրտի հոգու ցանկությունն է դու պիտի վստահես քո երազանքին գնաս քո երազանքի հետևից հետո գումարը կգա ճիշտ եմ հասկանում 100% Գևորգ եւ Գագիկ Մուրադյաններ ջան ես ուզում եմ որպեսի դուք հիմա ասեք օրինակ վստահ եմ որ հիմա մեզ դիտում են ու կան հայեր մեր սիրելի հայրենակիցներից տարբեր երկրներից որ հաստատ իրենց հետաքրքրել է ինչպես կարող են մասնակցել ձեր բիզնես ֆորումներին ինչպես են ձեզ գտնում ոնց են ձեզ դիմում դա անվճար է դա վճարովի է Մեր մարքեթինգային արշավը շատ մեծ է ամբողջ աշխարհում այսպես թե այնպես մարդիկ մեր մասին իմանում են նրանք ում բիզնես կրթությունը պետք միանշանակ վաղ թե ուշ մեր մասին լսելու են Մեզ համար հաճելի եւ մեծ անակնկալ էր այն, որ նույնիսկ մեր ֆորումին մասնակցելու համար Հայաստանից, Երևանից մեծ թվով գործարարներ էին ժամանել։ Եվ ոչ միայն Երևանից, այլ ամբողջ աշխարհից շատ հայեր էին եկել։ Ես միշտ հետևում էի, թե ով է տոմս գնում, եւ տեսնում էի հայրենազգանուներ Ֆրանսիայից, Իսպանիայից, Հունաստանից, Կիպրոսից հայեր էին գալիս ու ես հասկանում էի, փաստորեն մենք հիմա հայրին ենք միավորում։ Իրենք դա գուցե չգիտակցեն, բայց ամբողջ աշխարհից միավորվում են հենց մեզ մոտ։ Մենք շատ հայրենասեր մարդիկ ենք, շատ ենք սիրում մեր երկիրը։ Հայաստանը մեզ համար մեր հայրենիքն է։ Եվ երբ հասկանում եմ, որ մենք կարող ենք ներդրում ունենալ ու միավորել Հայաստանի լավագույն ուղեղները մեկ վայրում ու միասին զարգանալ, համոզվում եմ։ Հայաստանը պատրաստ է բիզնես կրթության։ Եվ ես մեծ ուրախությամբ Գևորգի հետ միասին կանեմ ամեն ինչ, ցույց տալու համար, որ բիզնես կրթությունը երկրի զարգացման բանալին է, մասնավորապես գործարարների միջոցով, որոնք երկրի զարգացման համար գլխավոր տնտեսական գործիքն են, եւ մենք դա անելու ենք։ Մեր կամպանիան կոչվում է Synergy Business School Dubai, ու երրորդը մենք ոնց որ co-founder սասնավայցելի Mega Campus Summit-ը։ Մարդիկ կարան գտնեն այս Instagram-ում, official website-ում, ու ամենակարևորը, որ երևի հիմա շատ հայերը կհիշեն, մենք Հայաստանում շատ մեծ մարքեթինգովի կամպանիա ենք օգտագործել, ու մենք այնտեղից շատ ռեգիստրացիա ենք ստացել, դրա համար մարդիկ տենցել իմացան, տոմսերը արել են, ու մի հատ կարևոր բան, Քեմ ես սիրել, որ մեկը Հայաստանից առնում տոմսը, որովհետև ինքը մենակ երբեք չի գա, այդ 2-3-4 մարդ, ու մեր համար այդ շատ կարևոր է, որովհետև մենք մի լիդի համար մոծել ենք մի անգամ, բայց ինքը բերել է 4-5 ու տենց մի քանի մարդ հավաքվել է եկել է։ Տենց մարդիկ իմացել են մեր մասին, ու 3 տարի առաջ մենք Հայաստանում արել ենք բիզնես ֆորում, ու ժողովուրդը երևի մեզ հիշում է, նայում է մեր Instagram-ը ու տենց էլ են արել տոմսեր։ Իսկ Հայաստանի հետ կապված կան նոր ծրագրեր։ Հա։ Բացում ենք ճակերտները, թե երևի մենք
տենց ենք մտածում, հիմա պետք է մի հատ շատ կարևոր հանդիպում ունենանք, վաղը չեմս օրը, ու կխոսանք կտենանք, կա տենց բան, որ մենք ուզում ենք Հայաստանից մարդիկ բերենք ստեղ ու ստեղից գնանք Հայաստան։ Երևի ամառը հուլիսին տենց երևի մի բան Այսինքն այդ կամուրջը կկառուցվի։ Դուբայից Հայաստան, Հայաստանից Դուբայ։ Անպայման։ Ես շատ ուրախ եմ։ Երբ որ ես թերթում էի յուրաքանչյուրիդ Instagram-ը, ես տեսա, որ ձեր կանայք գեղեցկուհիներ են, ամենից կարևորը Հայաստանում ծնված, մեծացած, հիանալի հայերենի իմացությամբ, ձեր երեխաները իմացա, որ խոսում են հայերեն, որը որ ինձ համար շատ գնահատելի է ու շատ թանկ է ու շատ կարևոր։ Երկու եղբայր, հետո բացահայտեցի, որ ամուսնացել են երկու քույրերի հետ նույն օրը, ճիշտ եմ հասկանում։ Մի քիչ կպատմեք ոնց ստացվեց այդ հանդիպումը։ Ամեն ինչ իրականում շատ պարզ է։ Թվում է բարդ, բայց իրականում շատ պարզ է։ Մենք ծանոթացել ենք իմ աշխատավայրում։ Նա որպես հաճախորդ եկել էր մեզ մոտ։ Եվ լրիվ պատահաբար ես նրան հանդիպեցի։ Թեպետ ըստ էության ես չպետք է հանդիպեի։ Այդ պահին ես արդեն բարձր պաշտոնում էի ղեկավար, ես արդեն վաղուց չէի շփվում իմ հաճախորդների հետ։ Ունեի իմ թիմը, որը աշխատում էր նրանց հետ։ Բայց ինչ որ մի կերպ, չգիտեմ ինչպես պատահեց, հենց նրա հետ ես գնացի հանդիպման։ Թեպետ այդ պահին արդեն ղեկավարում էի, մեծ թիմ ունեի, եւ առաջին իսկ վայրկյանից ես ուղղակի ասացի՝ սա իմ կինն է։ Իմ ընկերուհին կողքից նստած էր ու ասում եմ՝ «Նայր, սա իմ կինն է»։ Ես նկարով երբ որ տեսա, իսկապես գեղեցկուհի էր, երկարահեր, մազերով, շատ հայուհու ամենագեղեցիկ տեսակը։ Այ հենց առաջի հայացքից այդ սիրտը թփթփաց ու ինչն էր, որ մենակ արտաքինն էր, թե ինչ որ մի խոսք, ինչ որ մի ժեստ, ինչ որ մի ակնարկ էր, որ Շատ լավ հարց է, потому что պատասխանը կա։ Невинность, это ինչքան է, ոնց որ անմեղտ, чистый, абсолютно. Ես просто զգացի всё իմ մարդը ու всё։ Я даже чем տեսել ոնց է ինքը քսված չի, ինչը հագել։ Это կարևոր չի լինում համար։ Просто ես տեսա абсолютно մաքուր մարդ։ Ես հասկացա, որ всё։ Էլ դեռ չկա, քեզ ոչ մի հարցնելու всё։ Իսկ Գևորգը։ Իսկ Գևորգը։ Մի քիչ դժվար է։ Մի քիչ ուրիշ պատմություն է, հա, մեկ 3 օր հետո ես տենց ստացվեց հանդիպեցի իմ կնոջը ու ինքը շատ սառնա մի ձևի ոչ մեկը չի կարա հետ իրա խոսա իրան ասած չտակապնի չգիտեմ տենց մեծ սառույց կաղնած ես էլ ուրիշ մարդ եմ ես էլ ավելի ջերմ խոսամ հա իմ համար դա շատ է կարևոր եթե մի բանը շատ հեշտ է իմ համար հասանելի ես իմ համար դա հետաքրքրություն է ու որ ինքը տենց սառնալել ու ոնց որ ես կամ ես չկամ, իր համար մեկ է։ Ես ասեցի, չէ, տենց բան չկա։ Ես պետք է մի բան անեմ ու խոսքի մի քանի բառ խոսանք, տենանք։ Ու տենց էլ ստացվեց։ Մի քիչ ես տենց նայեցի իրա վրա ուշադրությունով։ Հետո խոսամ ու ինքը մի ձևի երևի հասկացա, որ ինքը կարա ինձ վստահի, ես մի քիչ ուրիշ մարդ եմ էլի։ Ու հետո տենց շփվեցինք 3 ամիս անցավ մեկ ամուսնացան որոշեցիք նույն օրը իսկ ամուսնության առաջարկություն եղել է որպես այդպեսի Պամովկա եղել հա նշանդրեք բայց միջև նշանդրեքը եղել է չէ որ ասել եք ուզում ենք ամուսնանալ ռոմանտիկ էր թե պարզ էր շատ պարզ էր առանց ռոմանտիկ 2 ամիս անցնում է գնում ենք նշանդրեքյանը ճիշտ ասած առաջի օրվանից ես եմ կնոջ ասեցի ես չեմ ուզում քո հետ մանգամ շփվեմ ես ուզում եմ քո վրա ամուսնանալ всё առաջի օրից ինքը հասկացավ որ ես ունեմ շատ վստահ որոշում ու լուրջ դրա համար ինքը ինձ շատ վստահ է նպատակն հետո տենց որ ամուսնացան ոնց որ երկրորդ շունչը եկավ մեր отношения մեջը ու հիմա մենք հիշում ենք այդ ժամանակը, մենք ծիծաղում ենք, մենք չենք կարող հավատալ, որ ես եմ տենց եղել, ինքն է տենց եղել։ Հիմա ես եմ կինը, հա, ոնց որ երևի սենց մենք ծնվել ենք իրար համար, տենց բացատրել։ Մի ամբողջականություն։ Էդի
ես երբեք չեմ երազել, որ ես ունենամ տենց կյանքի պարտները ու տենց մայր իմ երեխու համար։ Երբեք ես միշտ մտածել եմ, որ տենց մամա ոնց որ մենք ենք ունեցել, իմ երեխա չի ունենա։ Ու ես միշտ մտածել եմ ոնց տենց ափսոս, բայց տվել ու անցել է։ Արևիկը տենց է, հա։ Իսկ ձեզ համար սկզբունքային էր եղբայրներից, որ ձեր կինը կողակցուհին պիտի անպայման հայուհի լինի։ Անպայման։ Մենք շատ պատրիոտ ենք։ Որոշ ձև չկար։ Հա, մենք հասկանում ենք, որ մեր հայերի մենտալիտետը մենակ հայը կարող հասկանա։ Ու тем более մենք մտածել ենք, որ մենք ունենանք երեխա, ու պետք է երեխա ստանա հայկական վоспитание. Для нас это важно. И отношение к религии. Գևորգը ճիշտ ասաց, որ մեր համար շատ կարևոր է ինչպես մայր կլինի իմ կինը ու հիմա ես շատ ուրախ եմ, որ իմ աղջկա մայրը հենց նման տեսակի մարդ է։ Նման կինը Աստծուց պարգև է։ Մեր ընտանիքը հաստատ պատահականություն չէ, պատահականություններ պարզապես չեն լինում։ Իսկ ձեր կանայք ձեզնով հիանում ու ձեզ սատարում են։ Իդեպ դուք ասացիք, որ իրենք դիտում են սրտի տանիքներով ու երբ որ ձեզ առաջարկը եղավ, արդեն իրենք ծանոթ էին, դա իսկապես ինձ շատ ուրախացրեց ու ոչ միայն ինձ, այլ մեր թիմին։ Գնում եք քնարիկի մոտ, գնում եք քնարիկի մոտ։ Ինձ այնպես հետաքրքիր է, օրինակ, երբ որ դուք շատ ջղայնացած եք լինում, շատ հուսահատ եք լինում, փաստորեն ձեր գործը միասին է, բիզնեսը միասին է, յուրաքանչյուրի մոտ այդ արտահայտումը ոնց է լինում, գոռում եք, տխրում եք, լաց եք լինում, խփում ինչ-որ մի բան կոտրում հանգստանում եք, տարբեր է, թե միանման է։ Նման է շատ, բայց տենց ասեմ, եթե մի բան նոմա ու մենք շատ ենք ջղայնացել, երևի մենք կարանք մեր լեզուն ռուսերենը շատ ուժեղ է։ Ես միշտ օգտագործում եմ իմ լեզուն։ Եթե ես խոսում եմ, ոնց որ ես ուզում եմ խոսամ, մարդիկ կարան գժվեն։ Դրա համար միշտ ասում եմ, թույլ չտաք իմ վերանը ես բացեմ, եթե մի բան Այնպես չի գնում, բայց այդ ռուսերենով վատ բառեր ասելն է, հայհոյանքներն է։ Որ սիրտը հանդստանը։ Մեկ պետք է, բայց ես Այո, ես ունեմ բազում դիպլոմներ, ես կարողանում եմ նման մեթոդներ օգտագործել։ Դե քանի որ մենք հոգեբանությունից ուժեղ ենք, կարողանում ենք։ Մենք շատ դրական մարդիկ ենք, մեր ամբողջ թիմն էլ միշտ աշխատում է հատուկ էներգիայով։ Մենք միշտ մոտիվացնում ենք մեր թիմին ու մեզ։ Բարկացած մենք լինում ենք շատ հազվադեպ։ Կարծում եմ նույնիսկ կինս դեռ մի անգամ նույնիսկ չի տեսել ինձ բարկացած։ Ճիշտն ասած, պետք է շատ փորձել ինձ այդ վիճակին հասցնելու համար, որովհետև երբ բարկանում եմ, ինքս ինձանից վախենում եմ, բայց դա ահա որ հազվադեպ է լինում։ Ինքներս մեզ վերահսկում ենք։ Իսկ երբ որ օրինակ երկուսով չեք կարողանում ելքը գտնել կամ որոշում կայացնել, ով է դա անում։ Զանգում եք երրորդ ինչ որ ձեր ընկերոջը կամ պապային, թե ում։ Տենց բան մեր մոտ չկա։ Որովհետև մենք ամեն ինչով նման ենք։ Տենց բան չկա, որ ենք ուզում կարմիր ես ուզում եմ սև, տենց բան չկա։ Եթե մի բան լինում է, մենք երկու վայրկյան մաքսիմում որոշում կայացնում եք։ Ոչ լավ։ Իսկ ես հիմա նայում եմ, դուք միանման եք հագնված։ Միշտ։ Օրինակ որ մտնում եք խանութ, միասին եք գնում գնումների։ Միշտ միասին։ Տենց մի անգամ տենց բանալել, որ մեր ծնունդն ալել, որոշեցինք զարմացնենք իրար ու մի ձևի առաջ անգամ նվեր անենք դրա համար։ Ու գնացել ենք տարբերմով ու տենց մի հատ ես սիրուն ջինս գտա, ասեցի կնվիրեմ, ափսոս մի հատ ալել, ասեցի դե լավ, իրա համակարգն է։ Ու տենց ստացվեց, որ մենք եկել ենք տուն, նույն բրենդի տոպրակներ, նույն ջինսներ։ Մեր կնիկները ասենց նայեցին արդեն դաժե չեն զարմանում։ Իրանք արդեն սովորական է իրանց համար։ Մենք կարանք նույն բառը խոսանք ժամերով, նույն։ Կարանք խոսանք առած բառեր իրար հետ, տենց ենք մենք։ Իսկ եղել է երբևէ որ դուք իրարից զատ լինեք, բայց ինչ որ մեկի մոտ օրինակ ինչ որ մի տեղը ցավի, ձեռքը ցավի, գլուխը ցավի, ու մյուսի մոտ էլ սկսի ցավել, հետո ճիշտ։ Փոքր ժամանակ։ Մենք սովորաբար միշտ միասին ենք։ Ժամանակի 99%-ը միշտ միասին ենք անցկացնում։ Բայց մի անգամ նա մորս հետ միասին գնաց Ռոստով, իսկ ես մնացի տանը։ Այդ ընթացքում մաման ու պապան հեռախոսով էին խոսում, եւ նրանք միաժամանակ ասացին, որովհետև երկուսս միաժամանակ ընկել էինք աթոռից։ Տարբեր քաղաքներ հեռախոսով խոսելիս։ Տենց բան շատ կա, եթե պատմենք էտի ժամերով, տենց բան շատ կա։ Շատ կա,
մի հատ կարևոր բան, իմ երեխան ծնվել է 015 գիշերը, իր երեխան 015 գիշերը։ Տենց բաներ, շատ բաներ կան տենց, հա։ Իսկ ներողություն ձեր կանանց համար, երբ որ նվեր եք գնում, էլի նույն նվերն եք գնում, թե Իրանք տարբեր են։ Երաճաշիկը տարբեր է։ Չնայած հարազատ քույրեր են, ճիշտ եմ հասկանում։ Իսկ ով է մեծ, ով փոքր, ում կինն է մեծ։ Ես եմ մեծ, իմ կնիկն է մեծ։ Տենց է ստացվեց։ Ոչ չի Ու լավ։ երեխան ասել եմ մեծ։ Տենց է ստացվեց։ Գագիկ, երբ որ ես զրուցում էի քո Գևորգ հետ, դուք այնքան անմիջական ու ջերմ եք, ինձ շատ դժվար է պատկերացնել, թե գործի մեջ ինչպիսին եք, որովհետև ղեկավար լինել դա շատ բարդ է։ Երբ որ դու շատ բարի ես լինում, շատ անմիջական ու շատ հասանելի, դա ստեղծում է մի շարք խնդիրներ, ու հետո չես կարողանում այդ իրավիճակը ձեռքիդ մեջ վերցնես։ Ինչ տեսակի ղեկավար ես դու։ Դա իսկապես ճիշտ է։ Երբ մարդը չափազանց բարի է, դա հաճախ վերածվում է բացասականի։ Թիմը շատ է թուլանում, հեղինակությունը կորում։ Մեզ մոտ էլ սկզբում հեշտ չէր գտնել մեր ղեկավարման ոճը, բայց մենք միշտ գիտեինք մի բան. մենք չենք լինելու խիստ ղեկավարներ, չենք լինելու բարկացողներ։ Դա մենք մեզ մոտ երբեք չենք տեսել։ Մենք մեր գործում հնարավորինս արդար ենք։ Եթե մարդը իսկապես լավ է աշխատում, մեզ համար երբեք դժվար չէ գնահատել նրա արածը։ Մենք կարող ենք անգամ 5 անգամ ավելին տալ, քան նա իրականում արժանի է, կամ նույնիսկ ոչ թե ըստ իր արժանիքի, այլ պարզապես ավելին, քան խոստացել ենք, շատ ավելին։ Այո, մենք մեր գործում շատ արդար ենք։ Բաց ու ազնիվ մեր աշխատակիցների հետ։ Բացարձակապես, նրանք ամեն ինչ գիտեն։ Գիտեն, երբ ընկերությունը շահում, երբ է վնասով աշխատում, երբ խնդիրներ ունի։ Ամեն աշխատակից ամբողջությամբ ամեն ինչից տեղյակ է։ Ու դրա համար էլ մեզ պետք չէ բան հորինել։ Նրանք իսկապես հասկանում են իրադրությունը ինչպիսին է։ Եվ հենց դրա համար էլ ճիշտ պահին նրանք միանգամից գործի են անցնում։ Իսկ օրինակ ձեզ մոտ կա դերաբաժանում, այսինքն որ դու զբաղվում ես այս հատվածով, Գևորգի պարտականությունները սրանք են։ Ո՞նց է այդ բաժանումը տեղի ունեցել։ Այս ամենը շատ ինքնաբուխ է ստացվում, բայց որոշակի ոճային հատկանիշներ կան։ Գևորգն ավելի շատ ունի ոճային հմտություններ վաճառքի եւ կոմերցիայի մեջ, նա գիտի ինչպես վաճառել ցանկացած բան։ Իմ ուժեղ կողմը սա է. ես ստեղծում եմ այն, ինչ պետք է վաճառել։ Այսինքն ես ստեղծում եմ product-ը, ու հենց այստեղ է, որ մենք իրար լրացնում ենք։ Ես ստեղծում եմ, նա իրականացնում է։ Բայց երբեմն մենք փոխվում ենք տեղերով։ Ես եմ պատասխանում վաճառքի համար, օրինակ երբ մի նախագիծ շատ եմ սիրել, շատ մոտ եմ զգում։ Իսկ նա ստեղծում է, ձևավորում, փաթեթավորում։ Դրա համար էլ մեր մեջ կա շատ ուժեղ ներդաշնակություն։ Ու ուղիղ ասել, թե նա կոնկրետ սրա համար է պատասխանատու, իսկ ես մյուսի այդպես չէ, բայց յուրաքանչյուրս հստակ գիտենք ինչու մենք ուժեղ եւ օգտագործում ենք մեր գործիքները։ Իսկ երբևէ եղել է, որ ինքդ ինքնուրույն կայացնես որոշումը առանց իր հետ համաձայնեցնելու։ Իհարկե, քանի որ մեր որոշումները գրեթե միշտ նույնն են լինում։ Երկար բարակ չենք քննարկում, քանի որ ին որոշումը նույնը կլինի, ինչ որ իրենը։ Շատ հազվադեպ է լինում, որ ես մի ձև մտածեմ, իսկ նա այլ։ Իսկ դուք ընկերներ ունեք։ Այո, իհարկե։ Ինձ թվում է դուք այնքան միմյանց լրացնում եք, ինձ երբ որ մարդիկ իրար առանց խոսքել հասկանում են, էլ հարազատ եղբայրներ, թվում է թե ընկերների կարիք այդպես առանձնակի չի լինում, բայց ունեք ընկերներ ու ինչ տեսակի մարդիկ, ինչ հատկանիշներով օժտված մարդիկ են ձեր ընկերները։ Նրանք շատ տարբեր են, իրականում դա ճշմարտություն է։ Մենք ունենք միմյանց եւ մեզ ուրիշ ոչ ոք պետք չէ եւ շատ հաճախ իսկապես այդպես է։ Մեր ներսում մեծ պահանջ չի լինում ուրիշների։ Բայց բարեբախտաբար մենք ընկերներ ունենք, ընկերներ տարբեր։ Ունենք ինչպես բիզնեսի ոլորտից, այնպես էլ սովորական կյանքից, տարբեր ազգություններից։ Մեզ շրջապատում են տարբեր ազգերի մարդիկ՝ սերբեր, վրացիներ, եվրոպացիներ, ամերիկացիներ, ռուսներ, իհարկե։ Իսկ հայերն ամենամեծ մասն են կազմում մեր շրջապատում։ Այսինքն յուրաքանչյուր ազգից կարող ենք ասել, որ ընկերներ ունենք, թեև շատ մտերիմներ քիչ են, բայց նրանք գոյություն ունեն, դե որովհետև։ Իսկ ո՞րն է այդ հատկանիշը, որ հենց այս տեսակի մարդկանց եք դուք ընտրում։ Իսկական ընկերներ մեզ համար կլինեն նրանք, ում համար արժեք են ընտանիքը, ազնվությունը, աջակցությունը, սերը, դրական արժեքները։ Իսկ այն մարդիկ, ովքեր մշտապես խնդիրների մեջ են, մեր ընկերը հաստատ չեն դառնա։ Գուցե այդ խնդիրներն իսկապես էլ չկան, բայց իրենց համար անընդհատ հորինում են դեպրեսիվ վիճակներ։ Ի վերջո ճիշտ են ասում, ամեն ինչ գլխում է։ Երբ տեսնում են, որ մարդը ինքն իրեն համարում է խնդիրների մեջ ու փորձում է շրջապատին էլ ներքաշել, հասկանում են, որ սա թունավոր փոխհարաբերություն է, ու մենք փորձում ենք հեռու մնալ։ Իսկ նրանք, ովքեր տեսնում են մոտիվացիա, հնարավորություններ, գաղափարներ,
Նրանք միշտ մեր կողքին են։ Դա մեր տեսլականն է։ Մենք էլ ենք այդպիսին։ Դրա համար այդ մարդկանց հետ մեզ մոտ ամեն ինչ բնական է ստացվում։ Իսկ այդ հավատը, որ ամեն ինչ հնարավոր է, ցանկությունները հնարավոր է երազների վերածել ու այդ երազները իրական դարձնել, դա մամայից է եկել, թե պապայից։ 100%-ով մամայից։ Կարող եմ ասել, որ հորիցս վստահությունն է եկել։ Հայրս բնավորությամբ մի փոքր կոպիտ մարդ է։ Հիմա շատ է փոխվել։ Հիմա ամենա մեծ մեր ընկերն է, մեր պապան։ Բայց անկեղծ ասած, երբ փոքր էինք, շատ կոպիտ մարդ էր, բայց ի տարբերություն հորս, մայրս ամեն Աստծո օր ասում էր. այս աշխարհում ձեզանից լավ մարդ չկա։ Ու մինչ օրս նա շարունակում է այդպես մտածել։ Ինձ համար մայրս ամենամեծ մոտիվացիայի աղբյուրն է։ Մենք ինչ էլ որ անում ենք այս կյանքում, առաջին հերթին անում ենք մեր մոր, մեր կանանց, մեր երեխաների համար։ Ու եթե մի լավ բան եմ անում, արագ էսպես հեռախոսս վերցնում եմ, զանգում եմ հորս, մորս, քույրերիս, բոլորին։ Ու այո, բոլորին զանգում եմ ու ասում եմ, որ ուրախալի լուր ունեմ։ Գագիկ, իսկ դավաճանություններ լինում են, օրինակ, աշխատանքի մեջ, այդ հիասթափությունը, թե արդեն սովորել եք դրան, ինչպես է օրինակ հակադարձում։ Ամեն անգամ դավաճանությունը դա շատ ուժեղ տրավմա է, դրան սովորելը անհնար է։ Ցավոք մեր կյանքում այդպիսի բան եղել է եւ ոչ մեկ անգամ։ Մեզ դավաճանել են, անգամ նրանք ումից նման բան ուղղակի անհնար էր պատկերացնել։ Եթե դա համեմատեմ կազինոյի հետ, կասեի, որ full house էի դրել նրա վրա, որ այդ մարդը երբեք ինձ չի դավաճանի, բայց այդպիսի իրավիճակներ եղել են։ Չեմ կարող հստակ խորհուրդ տալ ինչպես ապրել նման, այսպես ասած վնասների միջով, որովհետև մեր բնավորության ամենաբարդ գիծն այն է, որ մենք անշնորհակալ մարդկանց պարզապես չենք հանդուրժում մեր կյանքում։ Դա մեզ համար վերջնագիծ է։ Եթե տեսնում ենք, որ մարդը պարզապես օգտագործում է մեզ, չի գնահատում, դա արդեն բավական է։ Իսկ եթե մարդը նաև դավաճանել է, այդ հիշողությունը մեզ մոտ մնում է ընդմիշտ։ Չեմ կարող ասել, թե մոռանում ենք, թողնում։ Ոչ, դա միշտ մնում է մեր մտքում։ Միակ բանը թերևս, որ սովորել եմ այդ դավաճանություններից, այն է, որ միշտ պետք է կարողանաս մի քայլ հետ գնալ այդ մարդուց, առանց որևէ բան կորցնելու։ Եթե այդ հնարավորությունը կա, նշանակում է դու պատրաստ ես ցանկացած դավաճանության։ Չնայած մեր բնավորությունը շատ բարդ է։ Մենք չենք կարող դավաճանին ներել եւ կրկին ներս թողնել մեր կյանք։ Ոմանք կարող են, մենք ոչ։ Հիմա ես ուզում եմ գնանք բլիցի։ Կարճ հարցեր, կարճ պատասխաններ, ստաբիլություն թե ազատություն։ Ազատություն։ Մտքով թե սրտով։ Սրտով։ Վերջի անգամ երբ ես լաց եղել։ Մի ամիս առաջ։ Ինչի։ Ուրախությունից։ Երբ որ ստացվեց ֆորումը։ Իսկ հետո ինչ զգացողություններ։ Ազատություն։ Այո, զգացի մեծ ազատություն։ Ու վերջապես նախաճաշեցի, քանի որ վերջին կես տարում չէի նախաճաշել։ Ես գնացի նախաճաշի ու հասկացա, որ ամեն ինչ ավարտվեց։ Հիմա ես արդեն վստահ կարող եմ իմ օրինակով ամբողջ աշխարհին ցույց տալ, որ ամեն ինչ հնարավոր է։ Երիտասարդներն իսկապես կարող են աշխարհի ամենահարուստ մարդկանց հավաքել մեկ տանիքի տակ, եւ դա հնարավոր է։ Եթե մենք կարողացանք, ես անգամ չեմ պատկերացնում ինչ պետք է լինի, որ ինչ որ մեկը աշխարհում ինչ որ բան չկարողանա անել։ Ամեն ինչ հնարավոր է։ Գագիկ, իսկ այդ բիզնես ֆորումը ձեզ ինչ սովորեցրեց։ Եղբայրների, քեզ ու Գևորգին։ Սովորեցրեց, որ մայրս ճիշտ էր։ Եթե դուք իրար հետ լինեք, միասնական լինեք, ոչ ոք չի կարողանա ձեզ հաղթել։ Մենք մինչև հիմա այդպես ենք։ Մենք դա հասկացել ենք, երբ մենք երկուսով ենք, մեզ հաղթել անհնար է։ Մարդկային մեծագույն արժեքը։ Սեր, դա, սեր։ Ասում որ հանդիպես ինչ կասես։ Որ իրան շատ սիրում։ Ու շատ իրան հավատում։ Ես քեզ շատ շնորհակալ եմ։ Ես ու դու դեռ գոռալու ենք Գևորգի հետ միասին ստանիքից։ Հիմա իմ բլից հարցերը ուղղեմ Գևորգին ու հետո հանդիպենք այստեղից այս ֆանտաստիկ տեսարանը վայելենք։ Մենք այստեղ ենք, ավելի մոտ ենք երկնքին ու Աստծուն, ինձ թվում է մեր երազանքները, ցանկությունները անպայման գնալու են ու հասնելու են տեղ։ Գևորգ, գրանցվել Գինեսի ռեկորդներում, անել ամենից մեծ միջոցառում, որի մասին խոսեցինք,
Դրանից հետո ինչ զգացողություններ։ Մի ձևի ոչինչ չեմ զգացել, առաջի մի քանի օրը вообще ոչ բան չեմ զգացել, որովհետև իմ գլխում այտենց միտք ալել, որ ոնց անցել մարդիկ ուրախ են թե չէ, ոնց ես դաժե այն որ սա ասում են, այդ ինչքան լավ է, այդ ինչ է կարել, բայց մի քանի մարդ է մենակ հարցրել, դուք вообще մի բան աշխատեցիք, որովհետև այդ մասին ոնց որ էլի ամենը չկար հարցնի, այդ է դժվար եղել, որ ես մտածել եմ, բա ինչ вообще ստացվեց այդ էկոնոմիկան, որովհետև ժամանակ չի եղել դաժե աչյոտները նայեմ, հասկանամ, ինչի Աշխատեցիք, թե չէ։ Միջև հիմա հաշիվները գնում են, միջև հիմա։ Էդի տենց բանա Դուբայում տենց բաներ կան։ Պետք է մի քիչ ժամանակ լինի։ Բայց եթե չգիտեմ, երևի աշխատել ենք մի բան, բայց էդի չի երևի կարևոր, ամենակարևորը բանը որ մենք մեր փողերը կտենանք մի քիչ հետո։ Այն որ արդեն նոյեմբերը մենք միատել ենք անելու ու արդեն մենք չենք բացատրելու մարդկանց ով ենք մենք, ինչ ենք մենք, ինչու դեռ իրանք պետքա վստահեն ու փող տան։ Հիմա ոչ ոք պետք չի։ Հիմա մենք ունենք բարձ ամեն ինչ, որ մենակ ասենք դուք պետք է առնեք տոմսեր, всё։ Էլ ոչ ոք պետք չի։ Ցանկացած անուն ու ինչքան էլ այդ անունը բարձր հնչի ու անհնար թվա, արդեն մարդիկ կհասկանան, որ չէ, հենց այդ անձնավորություն ներկա է լինելու ու լինելու է խոսնակներից մեկը ձեր ֆորումի։ Ճիշտ է։ Ինչ հետաքրքիր է Գագիկ ասեց, ես լիարժեք ասենց ազատություն զգացի, այսինքն ազատության զգացում ենք ունեցել այդ։ Փաստորեն ձեր մոտ այս դեպքում զգացողությունները մի քիչ տարբեր են։ Հա, այն որ արդեն մաման ինձ այտենց մի ձևի դուք պատկերացնում եք ես ձեր ծավալտանել։ Ես ինչ արեցինք, ինքը այտենց մի ձևի աչքերս բացեց ու այն ժամանակ ճիշտ է։ Մենք Գագիկի հետ այտենց նստած ենք լավ կաֆե ու դաշի մի ձև ես զգացի որ ուզում եմ ոնց որ լացեմ, ուզում եմ այդ քանեմ։ Շատ ենք հոգնել, մենք չենք քնել, ես իմ երախուն չեմ տեսել, չգիտեմ, եկել եմ 2 ժամ քնել եմ ու էլի գնացել ենք։ Տենց ալել, մի շաբաթ տենց ենք ապրել։ Դրա համար, հա, ոնց որ այն էլ որ մենք այդ սերտիֆիկատը բերեցինք այստեղ, Dubai government, իրանք նայեցին մեզ վրա ասեցին, անգլերեն ասեցին, the only person who deserves this certificate is you guys. Ասեցին դուք եք, այդ դեր համար է, մեզ պետք է չի։ Ու այն ժամանակ որ ես բերեցի իմ օֆիս, երևի այն ժամանակ հա մի քիչ ոնց որ թողեց։ Իսկ այդ պահին, երբ որ ստացաք այդ Գինեսի ռեկորդների սերտիֆիկատը, ինչ զգացողություն ունեցար։ Որ կարամ այդ օգտագործեմ։ Տենց մտածեցի որ չէ։ Իսկ որտեղ են դա ստանում։ Այդ հենց բեմի մեջ տվեցին մեզ։ Հենց Միջոցառմաժամանակ։ Ձեր ֆորումի ժամանակ։ Հասկացա։ Հա, այն էլ մենք տոմս ենք մոծել իրաց կոմանդի համար 4 մարդ։ Հրավիրել։ Հա, ամեն ինչ մենք ենք մոծել ու ոչ մի գարանտիա չի եղել, որ մենք կստանանք, որովհետև այնտեղ հատուկ համակարգ կա, որ նայում են ինչքան մարդ մտել է QR կոդով ու տենց հաշվել են։ Ու միջև այն ժամանակ որ պետք է արդեն ասեն, ստանում եք մեկ թե չէ, ոչ մեկը չի իմացել։ Մենք էլ չենք իմացել։ Ու Իսկ չկար են Օսկարում, երբ որ արտիստները հուզվում են, ասում են շնորհակալության խոսքեր, այդ ստանում են այդ մրցանակը, կար նման բան։ Այն ժամանակ շատ օրգանիզացիոնի բան եղել եմ գլխի մեջ, դրա համար ես տենց ոնց որ հաճույքը վայելել այդ պահին ստացվեց։ Չէ։ Բայց ես չեմ փոխանում։ Շատ լավ է։ Այմեն Գագիկի հետ խոսում ենք, թե օրինակ ինքը ինչ տեսակ է ղեկավարում, նաև դու ինչ տեսակ ես ղեկավարում, բայց ես կուզեմ դու ինքդ ասես, օրինակ դու ինչ տեսակի ղեկավար ես։ Որն է այն ոսկե միջին այն բանալին, այն ձեռագիրը, որ դուք երկու եղբայրներով ձեռք եք բերել, այսինքն շփումը ձեր աշխատակիցների հետ ինչպիսին պիտի լինի ղեկավարը։ Մենք ունենք հատուկ համակարգ, մենք ենք հորինել, տենց ասեմ երևի։ Ու մենք կիսում ենք մեր գործը տենց։ Ես ավելի շատ պատասխանատու եմ վաճառքների վերահսկման, հաշվետվությունների, թիմի մոտիվացիայի եւ մարդկանց ու հաճախորդների հետ շփման ճիշտ կազմակերպման համար։
իսկ նա ավելի շատ զբաղվում է նրանով, թե ինչ ենք մենք վաճառելու պրոդուկտի ստեղծմամբ։ Երբեմն մենք փոխվում ենք տեղերով։ Ամեն ինչ կախված է պրոդուկտից, տվյալ իրավիճակից։ Ես կգժվեմ, դուք իրար նման եք խոսում, իրար նման եք խոսում։ Շշմել է։ Լավ, իսկ դավաճանությունը։ Դավաճանություն, ինչ հարցով։ Ներում ես, կարողանում ես ներել, կարողանում ես այդ մարդկանց էլի քո կյանք թողնել, թե չէ։ Շատ դժվար հարց է իմ համար։ Մի քանի տարի առաջ ես մի քիչ ուրիշ կպատասխանեի, բայց հիմա երևի ոչ։ Որովհետև այդ մարդիկ նորից ունակ են քեզ մեջքից հարվածելու, ինչու ոչ։ Որովհետև ես միշտ եմ տենց ասում, մի քիչ ինքնասիրություն բան կա այստեղ, բայց դա ճիշտ է։ Ես միշտ ասում եմ, եթե Աստված տար ու ես ունենայի տենց ընկեր ոնց որ ես եմ, նման մարդու համար պատրաստ եմ անել ամեն ինչ։ Ինչպիսի ղեկավարներ ենք մենք, ինչպիսի ընկերներ, ինչպիսի մարդիկ։ Ահա սա եմ ուզում հասկանալ ինքս իմ մասին։ Գուցե հնչի ինքնասիրահարված, բայց ես անկեղծ եմ։ Ես երբեք այս երկրագնդի ոչ մի մարդու հանդեպ վատ բան չեմ արել։ Ես թշնամիներ չունեմ, չկան մարդիկ, ովքեր ինձ ատեն։ Ես ոչ մեկի վատություն չեմ արել, եւ երբ ինչ-որ մեկը իմ հանդեպ այդպես է վարվում, ինձ մոտ իրոք շատ հարցեր են առաջանում։ Ինչի համար, ինչպես է դա հնարավոր։ Եվ երբ արդեն կատակով ասում են վերջ, ես այդ մարդուն կորցրեցի, դա նշանակում է, որ այլևս չեմ պատրաստվում լինել այնպես, ինչպես նախկինում։ Ես այլևս չեմ կարող։ Ես կսպասեմ, բայց ինձ ներսից կտանջի այն միտքը, որ այդ մարդը նորից չի գնահատի իմ բարությունը, իմ անկեղծ վերաբերմունքը։ Դրա համար էլ ես սառում եմ։ Պապայի հետ ես ավելի կապված թե մամայի։ Չի, մամայի հետ։ Մամայի հետ։ Պապայի հետ երևի այս վերջերը տենց կապվեցինք։ Ինքը մի քիչ ուրիշ է, էլի ինքը ամեն ինչ իր մեջն է պահում, չի կիսվում, չի խոսում, տենց, բայց մամաս ոնց որ հայկական մաման լինի, տենց պարզ մոտիվացնող, էմոցիոնալ ջերմություն։ Ես տենց մարդ կյանքում չեմ տեսել ոնց որ ինքը։ Շատ ուրիշ է, շատ։ Իսկ երբ որ փոքր ժամանակ ունեք տխրում եք երկու եղբայր ինչ որ մի բանի համար, ինչ էր մաման սովորաբար ձեզ ասում։ Ինքը միշտ մեզ պատիվատվել, ուժատվել, միշտ գրկելա, սիրելա, երբեք էգոիստ չի եղել, երբեք չի նայել տենց сами разберётесь, там չգիտեմ։ Ես միշտ զգացել եմ, որ իր հետ ես կարամ խոսամ ամեն ինչի մասին, даже եթե ինքը ասի, ամոթ սուսմա չգիտեմ ինչ, բայց վերջում կլսի ու երևի ինքը հատուկ տեղ ունեմ սրտի մեջ, երևի ինքը պապաս հիմա է բացվել տենց։ Իր հետ էլ կարամ կիսվեմ, խոսամ, ծիծաղենք, չգիտեմ, նարգիլա ծխենք, հիմա է տենց, բայց տենց ժամանակի ընթացքում։ Հա։ Երևի տենց ասեմ, հա։ Ստաբիլություն թե ազատություն։ Ազատություն։ Մտքով թե սրտով։ Մտքով։ Վերջին անգամ երբ ես լաց եղել։ Երևի այդ ֆորումի ժամանակ, որ հասկացա, որ տեսել է, երևի 3 ամիս առաջ։ Մարդկային մեծագույն արժեքը։ Հավանաբար այսպես կպատասխանեմ։ Ինձ համար ամենաբարձր արժեքը ճշմարտությունն է, ինչպիսին էլ որ լինի, անկեղծ, մաքուր եւ այո, պարզապես ճշմարտություն։ Սկզբունք, որին երբեք չես դավաճանի։ Հավատը։ Հավատը ինձ համար բարձրագույն արժեք է։ Ասում որ հանդիպես ինչ կասես։ Կասեմ շնորհակալություն ու կներես, որ ճիշտ չեմ եղել։ Սրտի տանիքներով Մուսա Production